Բարերար Սամվել Կարապետյանի կալանքը գիտեք, որ երկարաձգվել է, նա բանտում է եկեղեցուն պաշտպանելու համար։ Ըստ ձեզ արդար է նրան կալանավորելը և ինչպես եք գնահատում այս իրավիճակը։ Չի կարելի ամեն հասարակ բանի համար կալանավորել։ Իհարկե արդար չէ, այս մեր պետությանը բարերար կառուցող մարդիկ պետք չեն։ Այս պետությունը լի ստախոս եղնիս, ստրիկա եղնիս, որ այս պետության համար եղնիս հաճելի մարդ։ Եթե մարդ Սուրբ Խաչ կրե, եկեղեցուն կհավատա, այդ մարդուն ինչ իրավունքով կալանավորեն։ Արդար չեմ համարում։ Այդ մեկ, երկրորդ ես էլ ինքաներեցին, որ մարդ էլ ժամեր չուրս է մտնի։ Բարերար է, լավ մարդ է, ես իրանք հարգեմ։ Հարգեմ, բարեգործություններ է։ Հայաստանի Հանրապետության իրավիճակը այս պահին գնահատում եմ բավականին ծայրահեղ ծանր, այսինքն երևի 5 րոպեից պակաս քաոս է տիրելու Հայաստանում։ Եվ երկրորդ ձեր հարցի պատասխանը, որը կարող է տամ մեր հայ մեծ ազգի բարերար Սամվել Կարապետյանի որպես քաղբանտարկյալ, սա ես չեմ ընդունում մի այլ կարգի։ Ուղղակի պարզապես մեր երկրի աթոռին նստած, չեմ ուզում ասել վարչապետը, դա իմ երկրիս վարչապետը չի և չի էլ կարող լինել, ցույց է տալիս իր վախերը, պարզապես։ Արդարություն այստեղ вообще գոյություն չունի, որ գսեք իմանաք։ Ես որ մարդուն չեմ ճանաչում, կարծիք հայտնել չեմ կարողանում։ Ինքը աշտարժ քաղաքական գործիչ է, բայց դե իրա այդ, ասենք, բանը, կալանավորումը աշտարժ չէ։